Future Travel Leader. Ich habe einen ganzen Moment. IDX Future Travel Leader. Ресурсные идеи там. Դեպքում բացառապես ժողովրդային ձեր ցուցանիշները քննարկի։ Եթե ինչ-որ բան է իրավ, սա ձեր ինֆորմացիայի համար ասեմ, որ վարչապետի կողմից կար իրականացու միջոցառման ու հիմնական ծրագրի մասով նպատակները երևույթներ չկան, այս մասով հիմնավորումներ տալու ու բացատրելու ձեր երևույթի, ասենք, բովանդակային արդյունք։ Մենակ են չի, որ ոստիկանության հարցնա, մյուսներին է պտինի ու բոլ։ Հայտերը համապատասխանում է մշտությությով սանհամար չապականակնենի, որ Հայաստանի նախարարության իմաստով, կրթության նախարարություն